Կորեայի վարչապետը հանդիպում է ունեցել նաև խորհրդարանական ուժերի հետ, գիտեք, ներկայացվել է իրավիճակը, մանրամասներ հայտնել չեմ կարող, նախ հանդիպումը անել չեմ մասնակցել, ծերվես գիտեմ բովանդակությունը, բայց որոշում է կայացվել, որ դա փակ ռեժիմով է, կարող եմ ասել, որ մոտ ապագայում վարչապետը նաև կխոսի հավիթյանը կդիմի և նաև ինֆորմացիա կտրամադրի ստեղծված իրավիճակի մանրամասների հետ։ Ուղղակի լինելու, այսինքն չեմ կարող ասել ֆորմատը, որ ինչ ֆորմատով կլինի, բայց կլինի։ Խաղաղապահների Հայաստան վերելու հարց երբևից է քննարկվել, է ձեր օրակարգում կա այդպիսի հարց։ Նման հարց քննարկվում չի քննարկվել, ես նման հարցի քննարկման ներկա չեմ եղել։ Եղել են ինչ-որ նման ակնարկներ, եղել են խոսակցություններ, բայց պաշտոնական մակարդակով, քննարկման մակարդակով մենք նման հարց չենք քննարկել։ Վարչապետի ուղերձին այսօր սպասենք։ Չէ, ուղերձ, ես չէ, այսօր չէ, չէ, ասենք մոտ ապագայում, գիտեք ինչ, կան ինչ-որ բաներ, որոնք որ պետք է հստակեցվեն, ինֆորմացիա, որովհետև մենք գիտեք մշտապես բաց ենք եղել ու որոշվել է, որ նույնիսկ այս պարագայում մենք մաքսիմալ մեր հարցերն էլ բաց ենք դնելու, որովհետև այդ վստահությունը, այդ փոխադարձ կապը շատ կարևոր է այսօր պատերազմի իրավիճակում։ Պարոն Սիմոնյան, ուղերձը վերաբերելու է սահմանային իրավիճակին, թե այլ նորություն է հայտնել։ Ամեն ինչին, ամեն ինչին, մայր հասարակությունը պետք է տեղեկացված լինի, որտեղ դուք շատ լավ գիտեք, որ այսօր շատ fake ինֆորմացիա է դաշտում լցված, սկսած անձնականից վերջացած պատերազմական որոշ հարցերի հետ կապված, թուրքը ադրբեջանցին աշխատում է ոչ միայն սահմանում, նրանք աշխատում են համացանցում, մենք նույնպես բնականա հետևում ենք, որպեսի թույլ չտանք, բայց այնուամենայնիվ մեր քաղաքացիները պետք է իմանան, որ այդ չգիտեմ ինչ-որ, չգիտեմ, Հայաստան մռ կամ ինչ-որ մնացած կայքեր եւ այլն, թե Նիկոլ Փաշինյանի հրաժարականի բան նման հիմար ստեր տարածողները պատժվելու են, եւ ես ձեզ կարող եմ ասել, որ այսօր մի այտենց 3 edge ունեցող մի այսպես ասած հեղինակ, հա, բացահայտվել է եւ պատասխանատվության է ենթարկվելու, ու նորից եմ դիմում, մեր հանրության եմ դիմում, մի հավատացեք որևիցե բանի, մենք հետևում ենք ամեն ինչի ու անկեղծորեն դուք բոլոր մենք Ադրբեջան չենք, դուք ամբողջ ինֆորմացիան իմանալու եք, մեր հանրության հետ մենք խոսելու ենք եւ վարչապետը մոտավորական դակա։ Ռուսաստանի նախաձեռնության Արտաքին գործերի նախարարների հանդիպումը տեղի ունեցավ, որից հետո հրադադարի ռեժիմը խախտվեց։ Սրանից հետո Ռուսաստանի հայտարարությունները որքանով են ձեզ համար գոհացուցիչ։ Դուք տեսնում եք, որ ի հեճուկս այն ցին հայտարարություններին, թե ինչ-որ հարաբերությունների հետ կապված բան կա, այսօր մեր եւ Ռուսաստանի դաշնության հարաբերությունները գտնում են ամենաբարձր մակարդակում, եւ ես կարող եմ ասել, որ համագործակցությունը փոխընդմրում է իրավիճակի ստաբ գնահատումը, թերևս կա բոլոր գրեթե գործընկերների հետ, այդ թվում նաեւ Ռուսաստանի հետ, որը որ շատ կարևոր է այսօր։ Արտաքին անկախության ճանաչման հարցին պարոն Սիմոնյան, Արայիկ Հարությունյանը երեք ասում է, տեսեք, Արցախի անկախության հետ կապված մենք պետք է հասկանանք դրա նպատակահարմարությունը, դրա տեխնիկապես իրագործումը եւ դրա հետևանքները եւ հետագա գործողությունները։ Պարզ է, որ այդ հաստը անկախացումը մեր համար, մեր բոլորիս համար, Հայաստանի համար, հայաստանցիների համար ամենակարևոր հարցն է։ Այսօր դեսպանների հետ այդ հարցը քննարկվել է։ Չեմ կարող ասել, բայց գիտեմ, որ մենք բոլոր ուղղություններով, նաև մեր գործընկերների հետ աշխատում ենք այդ ուղղությամբ եւ գնալու ենք ու գնում ենք Արցախի ճանաչման ճանապարհով, նույնիսկ ամենացածր մակարդակում շփումների մեջ մենք այսօր այդ հարցը բարձրացնում ենք, բայց պետք է նաև իմ ընկալմամբ ես կարող եմ ասել, որ շատ կարևոր է, որ Արցախը ճանաչվի ոչ միայն Հայաստանի կողմից, այլ աշխարհի կողմից, եւ դրան հետեւի կոնկրետ իրավական քայլեր, այլ ուղղակի ինչ-որ գործողություն չլինի, որը որ կվատթարացնում, բայց այդ հարցը այո քննարկման մեջ է եւ այո, դա օրասական հարց։ Պաշտոնյան Լավրովն այսօր հայտարարեց, որ չպետք է ձգձգել բանակցային գործընթացի վերադառնալու այդ հարցը։ Հիմա որքանով է հավանականություն մեծ, որ կկարողանանք այդ փուլին հասնել եւ որ փուլից են բանակցությունները սկսվելու, դա քննարկել եք։ Գիտեք ինչ, հրապարակվել է փաստաթուղթ հենց Լավրովի կողմից, այդ փաստաթուղթը նաեւ վերջում, եթե ուշադրություն դարձնենք բովանդակության մեջ, կա այդ քայլերի հետ կառուցումը, եւ այսօր մենք պետք է հասնենք այն բանին, որ այն լայնամասշտաբ հարցակումը, որը իբրև մեր զինվորների, իբրև մեր ժողովրդի մենք կարողացել ենք
զսպել, որքանով որ կարողացել ենք զսպել։ Մենք կանգնեցնենք եւ անցնենք արդեն նշված փաստաթղթի մնացած կետերի իրագործմանը, հետագայում արդեն մեր կողմից արդեն իսկ հայտարարված վերջնական նպատակին հասնելու ուղղված մեր գործողությունները։